Ողջույն ձեզ։ Հեռուստադիտողը հարցնում է, թե ինչու է լինում այնպես, որ հավատքով ինչ-որ բան եմ խնդրում Աստծուց, բայց իմ խնդրանքը չի կատարվում։ Արդյոք սա նշանակում է, որ հավատքս թերի է։ Հնարավոր է, որ մեր հավատքը թերի լինի, հնարավոր է, որ մեր կյանքի ընթացքում մենք մեր հավատքի մեջ թերանանք, տկարանանք, բայց չեմ կարծում, որ սա մեծ ողբերգություն է, որովհետև միշտ էլ մենք հնարավորություն ունենք աստվածային սիրով զորացած հավատքի մեջ ամրանալու, այդ թերությունը շտկելու և ամուր հաստատուն դեպի Աստված քայլելու։ Այստեղ խնդիրը այն է, որ մենք հստակորեն պիտի գիտակցենք, ու սա մեզ համար բացարձակ ճշմարտություն պիտի լինի։ Աստված չկա այնպիսի աղոտք, որ Աստված չլսի։ Ուրիշ բան է, կատարում է, թե չի կատարում, կամ ինչպես է կատարում, որովհետև շատ հաճախ մենք Աստծուց խնդրում ենք ինչ-որ մի բան ու փորձում ենք նաև Աստծուն հուշել, թե ինչպես Աստված մեր այդ խնդրանքը կատարի։ Իսկ երբ որ Աստված մեր նույն այդ խնդրանքը ուրիշ կերպ է կատարում, մենք մտածում ենք, թե սա այն չէ, ինչ որ ես խնդրում էի։ Մեր բոլոր խնդրանքների պատասխաններին մենք պատրաստ պիտի լինենք իբրև շնոր ստանալու, վերցնելու պատասխանատվության։ Ոչ թե այստեղ երեխայի պես մենք կապրիզ անենք, թե ես հենց այսպես եմ ուզում, ես հենց այս եմ ուզում։ Կարևորը այն է, թե ինչ է պատրաստ մեզ Աստված տալու, և որքանով մենք պատրաստ ենք Աստծո տվածը ընդունելու։ Իսկ մեր խնդրանքները շատ հաճախ այնքան երկրորդական կարող են լինել։ Աստված շատ ավելին պատրաստ է մեզ տալու, բայց երբ որ մենք ավելի կարևորում ենք մենք մեր այդ երկրորդական խնդրանքները, ավելին ստանալու ուժ չի մնում։ Իսկ առհասարակ շատ հստակ է մեզ համար, որ Աստված յուրաքանչյուր աղոտ կլսում է և կատարում է։ Ավետարանում մի դրվակ կա, որ կարծես թե առաջին հայացքից, եթե նայենք, Աստված չարձագանքեց այդ աղոտքին կամ այդ խնդրանքին, և դա էլ Քրիստոսի աղոտքն էր Գեցեմանի այգիում խաչելությունից առաջ, երբ որ Քրիստոս աղոթում էր, որ Տեր, եթե հնարավոր է, թող այս բաժակ ինձանից անցնի։ Քրիստոսի այս աղոթքը չկատարվեց, այս խնդրանքը չկատարվեց, Քրիստոս խաչվեց, բայց առաջին հայացքից այսպիսին է տպավորությունը։ Իսկ եթե այլ տեսանկյունից նայենք, ուրեմն պիտի շարունակենք Քրիստոսի այս աղոթքի աղոթքը կարդալ և շարունակությունը տեսնել, որովհետև շարունակության մեջ Քրիստոս ասում է, բայց ոչ թե ինչպես ես եմ կամենում, այլ ինչպես դու ես կամենում։ Հետևաբար մեր յուրաքանչյուր խնդրանքի մեջ կարևոր է ոչ թե մեր կամքը, այլ կարևոր է Աստծո կամքը։ Իսկ երբ որ մենք Աստծուց ինչ որ բան խնդրում ենք և Աստված մեր խնդրանքին չի արձագանքում, գուցե դա նրա համար է, որ Աստված մեզ տալիս է հնարավորություն գիտակցելու, հասկանալու, որ մենք այնքան ուժ ու հավատք ունենք, որպիսի ընտրենք Աստծո կամքը, ոչ թե մեր կամքը։